Հայաստանի Հանրապետությունը խախտում է խոշտանգումների եւ դաժան վերաբերմունքի դեմ միավորված ազգերի կազմակերպության կոնվենցիան, որին միացել է 1993 թվականին։ Այսօր խոշտանգումների դեմ պայքարի միջազգային օրվա առիթով հայտարարեցին հայ իրավապաշտպանները։ Կոնվենցիան ասում է, եթե անձը դատապարտվել է խոշտանգման համար, ապա խոշտանգումների կանխարգելման տրամաբանությունից ելնելով նա չպետք է վաղաժամկետ ազատ արձակվի կամ ներման իրավունք ունենա։ Սա է պատճառը, որ Հայաստանում չի քրեականացվում խոշտանգումը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանի երեկվային խոսքերից հետո, որ ոստիկանի լիազորությունների մեջ մտնում է ուժի կիրառումը, Հելսինկյան Քաղաքացիական Անսամբլիայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցին այլևս չի զարմացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ ոստիկանների կիրառած բռնությունները։ Խոսում եմ ոչ թե որ պետք է միջոցները կիրառվեն ամենածայրահեղ դեպքերում, լինեն իրավաչափ, չէ՞։ Ինքը իրավունք ունի, իրավունքը ճանաչում է ուժի գործադրման։ Իրավապաշտպանները իշխանություններին խորհուրդ են տալիս հիշել, թե ինչն է փողոց դուրս բերել մի շարք քաղաքացիական նախաձեռնությունների։ Նրանք համոզված են, որ ակտիվիստները շարունակելու են պայքարել ցանկացած անօրինականության, այդ թվում տարբեր ոլորտներում շարունակվող ցանկացումների դեմ։ Իսկ պայքարի ընթացքում բռնության ենթարկված ակտիվիստներն այսօր մանրամասներ են ներկայացրել։ Երբ որ ինձ ու Դվինին տեղափոխեցին ոստիկանության մեքենա, որը մուք ապակիներով դրսից չի երևում, այնտեղ սկսեցին ծեծել, Դվինին խփեցին ուշքը գնաց, ինձ սկսեցին ծեծել գետնին գցած։ Դեռ որ շլերի ոչքի չէ եկեն, դեռ լսում էի, որ մեկը մյուսին ասում էր, արա էսի կարողա մեռելա մնա մեր վրա, չգիտեմ ինչ, այն մյուսը ձեռը անդդ խփում էր դեմքիս, ապտակում էր, ոնց որ ընդհանրապես ուշք են բերում, այլ բրոնզներով հարվածում էր։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը վստահ է, որ գործող ներկայ իշխանության օրոք ոստիկանության գործելաոճը չի փոխվելու։ Նա Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ է անում իրազեկ լինել իրենց իրավունքներին։ Փաստացի ազդրկման պահից անձ իրավունք ունի զանգ տալ իր ցանկությամբ երրորդ անձին, ասելու իր տեղը, ունենալ փաստաբան և պահանջել իր ցանկությամբ բժշկի ներկայություն։